Հրաձգության սույն մրցաշարը նվիրվում է Սասնածռեր ջոկատի հերոս, հրամանատար, մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանի ասպետ Սամվել Գևորգյանի հիշատակին։ Իսկ այս պատրաստությունը, այսօրվա միջոցառմանը մասնակից երիտասարդները անցել են Դիլիջանում կազմակերպված հայրենիքի զինվորն են համահայկական ճամբարի ընթացքում, որին մասնակցել են 16-ից 22 տարեկան 350 երիտասարդներ Հայաստանից, Արցախից և Սփյուռքից։ Սիրով խոսքը տրամադրվում է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի խորհրդական գեներալ լեյտենանտ Մուրադ Սարգսյանին։ Հարգանժան մասնակիցներ, ես Պաշտպանության նախարարի կողմից շնորհավորում եմ ձեզ բոլորին Ասացության համար վերջի փուլի հրաձգության դասընթացների և մրցումների և ցանկանում եմ, որ դուք իսկապես լինեք Հայաստանի, հայ ժողովրդի պաշտպանները, ոչ թե կրվեք, ասեք մեր հակառակորդի հետ, այլ պատրաստ լինեք աշխարհի որ ծարում են, դուք ապրում եք, ապրենք, իսկ պիտի լինենք Հայաստանի Հանրապետության զինվոր։ Մեկը իհարկե հաղթելու, առաջին տեղ, երկրորդ, երրորդ տեղ զբաղեցնելու, դա նպատակը մեկա, բոլորի համար, բոլորը թել հաշվում ենք այսօր հաղթողներ, քանի որ մասնակցում ենք վերջի փուլին։ Առաջին անգամ այդ ճամբարային մասնակցում են նաև երիտասարդներ Սփյուռքից։ Շատերը կասեն Սփյուռքից երիտասարդները ինչ կապ ունեն մեր բանակի հետ, բայց ի վերջո մեր բանակը պաշտպանում է համայն հայրության հայրենիքը, և Սփյուռքահայ երիտասարդները պարտավոր են իրենքևս իրազեկ լինել մեր բանակի խնդիրներին, զինվորական ծառայության ներդրություններին, տիրապետեն նաև հրաձգությանը, և այս ճամբարների ընթացքում նրանք ծանոթացել են ինչպես զինվորական գործին, այնպես էլ Արցախյան պատերազմի հերոսական դրվագներին և պրակտիկ հրաձգության ֆեդերացիայի շնորհիվ նաև հրաձգության արվեստին։ Շնորհավորում եմ ավարտական փուլ անցած մեր հրաձիկներին, իմիջիայց այստեղ 25 հոգի են, որոնք ովքեր 350-ի մեջ լավագույններն էին։ Մեր թշնամի